Ինչպես արդեն նշեցիք, 12 ժամ է, շարունակվում է արդեն Գագիկ Ծառուկյանի առանձնատան խուզարկությունը եւ պետք է ասեմ, որ ազգային անվտանգության ծառայության դիմակավորված ու զինված ներկայացուցիչները ոչ միայն առանձնատան այս մուտքի մոտ են կենտրոնացած, այլ նաեւ առանձնատան հետնամուտքի մոտ տասնյակ դիմակավորված ու զինված անձինք կան։ Պետք է ասեմ, որ խուզարկությունները Multigroup կոնցեռնի կազմում գտնվող ձեռնարկություններում ավարտվել են եւ այս պահի դրությամբ կապարակնքվել են նաեւ Ծաղկաձորում գտնվող Multi-Rest հյուրանոցային համալիրը, Multi-Rest Resort հյուրանոցային համալիրը, Royal Sky ռեստորանային համալիրը, ինչպես նաեւ այստեղ Աբովյանի խճուղու վրա գտնվող Multi-Grand հյուրանոցային համալիրը։ Դե նախկինում արդեն նշել էի Արարատ ցեմենտի, Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատի, Multistone ընկերության, Օլիմպիական կոմիտեի կապարակնքման մասին տեղեկությունը արդեն իսկ փոխանցել է, այսինքն շուրջ 1 տասնյակ ընկերություններ, որոնք գործում են Multigroup կոնցեռնի կազմում այլևս դադարեցրել են իրենց գործունեությունը եւ շուրջ 7000 աշխատակիցներ այսօրվանից սկսած հարկադիր պարապուրդի են մատնված եւ բնականաբար հասկանալի է թե սա ինչպիսի տնտեսական տերորի էլեմենտներ է իր մեջ պարունակում։ Քիչ առաջ նաեւ ավարտվել է խուզարկությունը Գագիկ Ծառուկյանի ընդունելությունների տանը, որտեղ պարոն Ծառուկյանը հանդիպումներ է անցկացնում եւ որտեղ գտնվում են նաեւ կենդանիներ, որոնք թերևս ունեն լավագույն պայմանները պահման, այդ մասին տարբեր հրապարակումներ տարբեր ժամանակներում եղել են եւ որքան էլ որ տարօրինակ եւ սահմռկեցուցիչ է, այդ կենդանիները այս պահին քնեցվել են, խոսքը վերաբերվում է այնտեղ պահվող կենդանիներին, որոնք քնեցվել են բնապահպանական տեսչական մարմինների ներկայացուցիչների կողմից եւ այդ կենդանիներին եւս այս պահին մասնագետները պատրաստվում են տեղափոխել այլ վայր։ Ես իհարկե ցավում եմ, որ քաղաքական վրեժխնդրությունից դրդված Գագիկ Ծառուկյանի նկատմամբ սանձազերծված այս գործունեությունը նմանատիպ նորանոր երանգներ է ձեռք բերում, բայց գնահատականը թողնում է մեր հանրությանը։ Իսկ խուզարկությունը Գագիկ Ծառուկյանի առանձնատանը ըստ մեր ունեցած տեղեկատվության այս րոպեներին մոտենում է իր ավարտին եւ կարող ենք ուղիղ եթերում հետեւել հետագա իրադարձություններին։